Մարտես, Արեմադյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հացնամակ Ռուսաստանի Տաշնության նախագահ Նորին Քերազանցություն Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինին։ Հայաստան ասոցիացիան քննարկելու ներկայացուցած է 19-րդ տարի եւ 20-րդ տարի սկիզբի Հայաստանի ճակատագիրը որոշող պայմանագրերու նույթը։ Արցախի մարդունին այսօր Արորյան ու խնդիրները։ Իրանի եւ Ադրբեջանի արտաքին գործերու նախարարները քննարկած են երկրներու միջև հարաբերություններու զարգացումը։ Սուրիայի Աֆրինի մեջ 84 կինը սպանված է։ Արեմադյան Հայաստանի դեսարժան վայրերը, բանի միլիոն դարվա գիրջերը, ծովին արկուղի մեջ տեղի ունեցավ թոնրադոն պարադոնը, Արցախի Սուրբ Հակոբավանքը գվերագանքնվի ՀՀ ու հիմնադրամի գոմը։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի խոսքը ուղղված Ռուսաստանի Տաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին. Հարգելի բարոն նախագահ, գցանգանամ շնորհավորել ձեզ ծննդյան օրվա առիթով և մաղթել դոգունություն և արիություն, մայր Ռուսաստանի առջև ձառացած բոլոր ներկա և ապագա մարտահրավերներուն թիմագայելու գործին։ Ռուսաստանի Տաշնության Պետականության շարունակվելու իրավական բազմագարձություններու հագադրությունները, հագասությունները և երկիմաստությունները կգազմեն ձեր քաղաքականությունը վարպետորեն վարելու ունակությունը, և այս առումով գցանգանամ գրգին շնորհավորել ձեզ։ Նոյեմբերի 9-ը մոտենալու գաբակցությամբ կցանգանամ ևս մեկ անգամ իմ խորին շնորհակալությունը հայտնել Ռուսաստանի Տաշնության, Արցախի հայ բնակչությանը միջազգային ռազմական կոալիցիայեն պաշտպանելու քաղաքականության համար։ Այդ կոալիցիան նախատեսած էր վերջնականապես ոչնչացնել հայկական ներկայությունը մեր բաբենական տարածքին, նույն համփոխությամբ հասանելի է մեր գայքին։ Հայաստան Մշակութային ասոցիացիան հոկտեմբերի 22-ին Բուկլես Վալանս քաղաքի Շենև Եթալիջին մեջ հրավիրած էր անցկացնելու փանավեճ Հայաստանը 1878 թվականին Թիվանագիտության զոհ և Բերլինի համակումարը խորակիրով։ Հայաստան ասոցիացիայի համար այս հնարավորություն էր վերադառնալու Սան Ստեֆանոյի, Բերլինի, Վերսալի, Սևրի, Գարսի և Լոզանի միջազգային պայմանագրերուն, որոնք ընկեցին Հայաստանի ճակատագիրը 19-րդ տարի վերջը և 20-րդ տարի սկիզբը։ Պանավեջին ներառված էր նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ին Արցախի մեջ հրաթաթարի մասին Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև ստորագրված համաձայնագիրները։ Հրավերին արձագանքած է բավականին մեծ լսարան։ Ներկաներ են եղած են հոգևոր հովիվ լյուդեր Նասանյանը, Վալենսիայի հայկական միություններու ներկայացուցիչներ, ինչպես նաև Արեմադյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչները, նախագահ Արմենակ Աբրահամյանը, ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը և թիվանագիտության ղեկավար Լիդիա Մարգոսյանը, նույն համփոխությամբ հասանելի է մեր գայքին։ Արցախյան Հանրապետության արևելյան հատվածին դեղակայված մարդունի շրջկետրոնը հետ պատերազմական շրջանին օրեոր գործե ոտքի կանգնիլ։ Այս մասին ասած է մարդունի քաղաքապետի պաշտոնակատար Ազնավուր Սաղյանը։ Մինչ Արցախյան 44-օրյա պատերազմը մարդունի բնակչությունը կգազմեր 6228 մարդ, պատերազմեն ետք այդ թիվը վերցած է թարնալով 6823։ Դեղահանված շուրջ 168 ընտանիք հաստատված է այստեղ 633 բնակիչով։ Հրետագոզության հետևանքով վնասված են 900-ը ավելի շենքեր և շինություններ, ամբողջությամբ ավիրված է 14 առանձնատուն։ Վերանորոգման աշխատանքներ իրականացված է 380 առանձնատուներուն, ներկայացուցած է Ազնավուր Սաղյանը։ Անոր տեղեկացմամբ քաղաքին մեջ կգործե 2 դպրոց, որտեղ ընդհանուր առմամբ կհաջողի 1024 աշակերտ, գա 2 մանկաբարձ, որտեղ կհաջողի 320 երեխա, 20-րդ տարին կառուցված Սուրբ Մեծ Ներսես եկեղեցին հավատավոր ժողովրդի աղոթատեղն է։ Խոսելով բնակչության սպառվածության մասին, Ազնավուր Սաղյանը մանրամասնած է. այստեղ գործե 1 թշնաֆաբրիկա, 1 քինիի գործարան, ձխախոտի ընդունման չորանոց, շինարարական գազմագերբություններ, որոնք ապահովեն բնակչության սպառվածության խնդիրը։ Ադրբեջանի և Իրանի արտգործնախարարներ Ջեյհուն Բայրամովը և Հասեն Ամիր Աբդուլհայանը հերախոսազրույցի ժամանակ քննարկած են երկու երկիրներու միջև հարաբերություններու ներկա վիճակը, հայտնած է Ադրբեջանի արտաքին գործոց նախարարությունը։ Նախարարները թերական քննադատ են վերջին շաբաթվա ընթացքին հարաբերություններու զարգացումը, փոխադարձ թերական քայլ որակած են նաև Իրանի համապատասխան քերադեշություններու նախազգուշացումը, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հարգելու անհրաժեշտության մասին, կսվի արտաքին գործոց նախարարության հայտարարության մեջ։ Անդրադարձած է նաև Իրանի արտգործնախարարը Թվիտերի մեջ գրելով, որ համաբարփակ հարաբերություններու ճանապարհային քարտեզի շուրջ անգեղծ, չերմ և կարուցողական զրույց ունեցած է Ջեյհուն Բայրամովի հետ։
Աննշած է նաև, որ Իրանի եւ Ադրբեջանի գարավարություններու եւ ժողովուրդներու միջև գաբերը գտնլայնվին փոխադարձ հարկանքի լույսի ներքո, կփոխանցի իր նախորձակալությունը։ Սուրիայի հյուսիսին գտնվող Աֆրին քաղաքի հասարակական գազմագերբությունները հրապարակած են Թուրքիայի եւ անօրգից ուժերու կողմէ Աֆրինի մեջ կանանց դեմ գդարված հանցագործություններու ցանգը։ Հայտարարության մեջ նշված է, որ 2018 թվականի մարտի 18-ին մինչև այսօր սպանված է 84 գին, շատերու ճակատագիրը թեր անհայտ է, 71 կնոջ նկատմամբ կատարված է սերական բռնություն։ Շեհբայի մեջ կայացած մամուլի հայտարարության ընթերցմանը մասնակցած են տասնյակ կանայք, հայտարարության մեջ ուշադրություն հրավիրելով այն շրջաններու կանանց վիճակի վրա, որտեղ պատերազմը թեր կշարունակվի, մասնավորապես ասված է այնինչ տեղի ունեցած Աֆրինի մեջ կքերազանց ռազմական հանցագործություններուն։ Թուրքական պետությունը կփորձի հաշվի հարթար դեսնել ազատագրական պայքարը ղեկավարող կանանց հետ։ Աֆրինի, Սերեգանիեի եւ Կիրեի Սպիի մեջ կանայք կանխարգելած են ահապեկչությունը, որուն համար թուրքական պետությունը զինված հարձակում իրականացուցած է կանանց թեմ։ Հայդարարության շարունակության մեջ թադաբարդելով կատարված բոլոր հանցագործությունները, միավորված ասկերու գազմագերբությանը եւ անօրգից կառույցներուն գոչուղած են միջոցներ ձեռնարկել այդ հանցագործություններու թեմ։ Մեր բռնազավթված հայրենիքի արևմտյան Հայաստանի քաղաքացիք եւ դեսարժան վայրերը անսահման են։ Երկրի ամենանգույն ամենտեղ հնարավոր է հայտնաբերել քաղաքացիք ու զարմանալի վայր, բնության հրաշք կամ գարույց։ Անոնց մեմ եկ արևմտյան Հայաստանի Վան նահանգի եւ Իրանի սահմանին գտնվող Յավուզլար գյուղն է։ Այստեղ միլիոնավոր դարիներու պատմություն ունեցող ձխնելույզներ հիշեցնող գիրճերը հայտնի են որպես Արևելքի Կապատովկիա։ Դարաձաշրջանին մեջ կան 17,000 այդպիսի ձխնելույզ գիրճեր։ Դարածքը 2020 թվականին հայտարարված է որպես հատուկ պահպանվող տարածք։ Գիտնականները կգարձեն, որ Վանադոկյան ձևավորված է 5 միլիոնեն մինչև 1.8 միլիոն տարի եղած ժամանակաշրջանին։ Քեղարկունիքի մարզի Ձովինար գյուղին մեջ չարկմա հասարակական գազմագերբություններ Քեղարկունիքի մարզաբեդարանի հետ համատեղ անցկացուցին Թոնրադոն Փարադոնը։ Ինչպես իրենց ելույթներու ժամանակ նշեցին գազմագերբիչները, միջոցառման նպատակներ վերհանել ու ներկայացնել Թոնիր Հազարաշեն Դունձիսական գավի ողջ համագարկը, դոնադիսական գերագուրները ծանոթացնել հացի ձեսին, դվյալ ձիսերուն վերապերվող խոհանոցին, երկու բարերուն և խաղերուն։ Հազարաշեն Դուներն ու անոնց մեջ տեղադրված Թոնիրները հազարավոր դարիներ եղած են հայ ժողովրդի քոյության հիմնական միջոցներն ու ուղեկիցները։ Ասկային ձեսերը խոհանոցը ձևավորված են հերավոր ժամանակներուն և հասած է մինչև մեր օրերը։ Մշակութային այս արժեքներու խորքին մեր ժողովրդի ապրած կյանքն է, պատմությունը, ասկային ինքնության պահպանման ցգտումը, ասավ դերքևոր Կահանա Փարսեղյանը։ Փարադոնի մասնագետները ականատես եղան նաև ասկային ցիսական փոքրիկ ներկայացումներու, իսկ այդ ընթացքին պատրաստվեց մոլորակի խաղաղությունը, ինչպես նաև գնոջ բտղապերությունը խորհրդանշող ավանդական հայկական ղափամագերակրադեսագը։ Սուրբ Հակոբ վանական համալիրը գտնվի Արցախի Հանրապետության Մարտագերդի շրջանի Քոլադակ գյուղի վարչական տարածքին։ Հակոբավանքը հարյուրավոր դարիներ շարունակ չեն օրոքված, և մեր օրերուն օր հասական դարձած է վանքի վերակառուցման հարցը։ Այն կարող է փլուզվել ամեն վարկյան, անհետանալով պատմության էջերեն։ Արմինի համագործակցության և տրամահավաքի հարթակի նախաձեռնությամբ կմեկնարկե Հակոբավանքի վերաձնունդ նախագիծը, որը կիրականացվի հայ ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի կողմէ։ Արցախի թեմի առաջնորդ քերաշնորհ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի համոզմամբ Սուրբ Հակոբավանքը վերականգնվել է Յետքային Գթառնաքոր Ձող եկեղեցի։ Մեր պատմական հին վանքերու վերանորոգման հարցը լուծելով կփռնենք մեր նախնիներու հոգևոր ձեռքը և հաղորդագից կթարնանք անոնց։ Մենք նաև ցույց կտանք Ադրբեջանին, որ այստեղ գործի հայ արաքելական եկեղեցի, և մենք ենք պատմական այդ վանքերու ու եկեղեցիներու դերերը, նշեց Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք Համշենի Հայեր նորը հարս Էլին բարերքը։ Տեսարվագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։